Գների իջեցում սառնարանների եւ սառցարանների համար սկսած 79,000 դրամից։ Վենուս. Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Տեսակապով այսօր զրուցելու եմ ակադեմիկոս թուրքագետ Ռուբեն Սաֆրաստյանի հետ։ Պարոն Սաֆրաստյան, բարև ձեզ, շնորհակալ եմ մեզ միանալու համար։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Պարոն Սաֆրաստյան, տարածաշրջանում իրադարձությունների պակաս չկա, ինչ մենք զբաղված ենք բացառապես ներքաղաքական օրակարգով, մեր շուրջը բավականին ուշագրավ զարգացումներ, հանդիպումներ են տեղի ունենում, որոնք այս կամ այն կերպ առնչվում են մեր շահերին։ Զրույցը սկսենք Ռուսաստանի և Թուրքիայի արտգործնախարարների հանդիպումով, քննարկումների շարքում բնականաբար լինելու է նաև Կովկասը, Արցախի պատերազմից հետո մեր տարածաշրջանում ստեղծված իրավիճակը, ուշագրավ է, որ Լավրովը Չավուշօղլուի հետ հանդիպման ընթարաջ հայտարարել է, որ Ռուսաստանը քննարկելու է նաև Ուկրաինայի ՆԱՏՕ անդամակցության հարցը։ Կխնդրեմ ձեր դիտարկումները, ինչ սպասել ռուս-թուրքական հերթական քննարկումից, քաղաքական ինչ համատեքստում պետք է դիտարկենք այս հանդիպումը և ինչ ազդեցություն այն կունենա Կովկասյան իրողությունների վրա։ Առաջինը, որ ուզում եմ ընդգծել, հետևյալն է, որ հանդիպումը տեղի ունենում է նոր աշխարհաքաղաքական իրադրության պայմաններում։ Եվ այդ նոր աշխարհաքաղաքական իրադրությունը խոսքը դնում է Հարավային Կովկասի մասին։ Համանավորված է այն հանգամանքով, որ Թուրքիան Արցախյան պատերազմից հետո հետևողականորեն ուժեղացնում է իր ազդեցությունը Հարավային Կովկասում։ Եվ դրա վառ արտահայտումներ այն փաստաթուղթ, այն հռչակագիրը, որը ստորագրվեց Շուշիում, Թուրք-Ադրբեջանի հռչակագիրը, փաստորեն այդ հռչակագիրը ֆիքսեց այն նոր իրողությունները, որ ստեղծվել են մեր տարածաշրջանում։ Եվ դրանց հիմնական միտումը, ինչպես ասեցի, դա Թուրքիայի կողմից հետևողականորեն տարածաշրջանում իր ազդեցությունը ուժեղացնելու քաղաքականությունն է։ Եվ դրան ավելացավ վերջերս նաև մի նոր հանգամանք, գներեք, դա Թուրքիայի կողմից ռազմական բազայի ստեղծման արդեն ամենաբարձր մակարդակով հայտարարությունն է Ադրբեջանում։ Այսինքն Թուրքիան իր ազդեցությունը տարածաշրջանում ոչ միայն քաղաքական տնտեսական միջոցներով է իրականացնում, այլ նաև սկսում է մտածել և իրականացնել ռազմական միջոցներով իր ազդեցությունը մեր տարածաշրջանում ուժեղացնելու քաղաքականությունը։ Սա մի նոր իրադրություն է, որ ստեղծվում է մեր տարածաշրջանում, Հարավային Կովկասում, և ես համոզված եմ, որ այդ իրադրությունը կքննարկվի նաև Թուրքիայի և Ռուսաստանի արտգործնախարարների այսօր տեղի ունեցող հանդիպման ընթացքում։ Պարոն Սաֆրաստյան, վերադառնալով Ռուսաստանի արտգործնախարարի Ուկրաինայի մասով հայտարարությանը, կարող ենք ասել, որ այս կերպ Մոսկվան կամա թե ակամա փաստում է, որ Թուրքիան ներգրավված է նաև ուկրաինական հարցում և հնարավոր է Կովկասի հարցում Մոսկվան գնա ինչ-ինչ զիջումների կամ գործարքի այդ Անկարային, փոխարենը Թուրքիան հրաժարվի Ուկրաինայում իր հավակնություններից։ Ուզում եմ երկու հետևյալ հանգամանքներ։ Առաջինը, որ ժամանակակից Ռուսաստանը ոչ թարակման Ռուսաստան է, ոչ էլ խորհրդային միություն է, որ կարողանա Թուրքիայի համար ընդհանրապես ճանապարհը փակել Հարավային Կովկասում, և ստիպված է ընդհանուր իր ներուժից ելնելով Թուրքիայի հետ մտնել որոշակի գործարքների մեջ, որոշակի միջոցով փորձել լուծել որոշակի խնդիրներ։ Դա առաջինը։ Եվ երկրորդը, դա կապված է Թուրքիայի ներկայիս քաղաքականության առանձնահատկությունների հետ։ Եվ դրանցից ամենակարևորը հետևյալն է. Էրդողանը շատ սպես լավ հաշվարկելով ցուցաբերում է ակտիվություն աշխարհի տարբեր տարածաշրջաններում, և մեր տարածաշրջանում, և միջերկրական ծովի արևելյաշրջանում, և Ուկրաինայում, և Ղրիմի հետ կապված, և իր այդ ակտիվության արդյունքները ինքը փորձում է այսպես բանակցային սեղանի վերադնել տարբեր երկրների հետ, և չի բացառվում, որ նա կսկսի բանակցություններ վարել Ռուսաստանի հետ իր ակտիվությունը
Ucrainaium, turatsnelu, poharen, stanalu, hamar, urușaki, aravelucium, nergutse, mehtarața, șurgeanum, gutse, naiv, alhantiv, neum. În pesor, aio, banac, sunere, Turcia, Rusia, stanem, cef, himnevumen, arten, avelișut, havasar, ierku, șat, techici, iar că Rusia, stanem, nimiciu, mai zenche, valen. Բայց իրենց ազդեցությամբ շատ թե քիչ իրար հավասար պետների մոտեցումների վրա, այսինքն դա արդեն բանակցային գործընթաց է, այլ ոչ թե ուժերի կողմից թելադրանք է թույլ լինի։ Պարոն Սաֆրաստյան, քանի որ անդրադարձակ ձեր խոսքում Շուշիի հռչակագրին, կխնդրեմ ձեր դիտարկումները, ինչ է իրանից ներկայացնում այս հռչակագիրը, քանի որ այս ընթացքում տարբեր մեկնաբանություններ, վերլուծություններ եղան եւ մի քիչ ավելի մանրամասն անդրադառնանք Ադրբեջանում թուրքական հնարավոր ռազմակայանի տեղակայման հարցին, արդյոք այս հարցը պետք է դիտարկել հայ-ադրբեջանական կամ հայ-թուրքական հարաբերությունների համատեքստում, թե ավելի լայն, ու Ռուսաստանը ինչպես կդիրքավորվի։ Շուշի հռչակագիրը դա շատ կարևոր փաստաթուղթ է։ Խոսքը գնում է Շուշիում ստորագրված Թուրքիայի եւ Ադրբեջանի միջև հռչակագրի մասին, քանի որ նա արտահայտում է մի քանի նոր երևույթներ, նոր իրողություններ, որ ձևավորվում են մեր տարածաշրջանում։ Մեջ պարունակում է 3 հիմնական ուղեց։ Առաջինը դա ուղված է Արցախին, Հայաստանին եւ պետք է ըստ հեղինակների այդ հռչակագրի ցույց տա, որ Թուրքիան եւ Ադրբեջանը շարունակելու են իրենց ճնշման քաղաքականը Հայաստանի եւ Արցախի նկատմամբ եւ ձգտելու են որոշակի նոր զիջումներ կորզել Հայաստանից եւ Արցախից։ Երկրորդ ուղերձը, որ կա այդ հռչակագրում, դա հետեւյալն է. տարածաշրջանի երկրներին, ինչպես նաեւ Իրանին, պետք է ցույց տալու այդ հռչակագրով, որ Թուրքիան սկսում է մեր տարածաշրջանում իր քաղաքականության նոր փուլ, ավելի ակտիվ փուլ եւ ձգտելու է մեր տարածաշրջանում ստանալ աշխարհական առումով առավելություն։ Դա նաեւ ուղված է Ռուսաստանին այդ ուղերձը։ Եվ երրորդը դա պանթյուրքիստական ուղերձն է, ցույց է տալիս թուրքական աշխարհին, Թուրքիան առաջին հերթին այդ հռչակագրով, որ ինքը շարունակում է իր պանթյուրքիստական քաղաքականությունը, նույնիսկ ավելի ուժեղացնում է այդ պանթյուրքիստական քաղաքականությունը, ավելի սերտ հարաբերություններ հաստատելով Ադրբեջանի հետ որպես թուրքալեզու պետության հետ եւ ցույց տալով, որ կարող է նաեւ շարունակվի այդ քաղաքականությունը ավելի սերտ հարաբերությունների թուրքալեզու այլ երկրների հետ։ Եվ երկու հանգամանք եմ նշեմ։ Առաջինը, որ այս փաստաթղթում նշվում է առաջին անգամ, որ պետք է սերտ համագործակցություն հաստատվի թուրքական եւ ադրբեջանական սփյուռքերի միջեւ, եթե դա մենք տեղափոխենք այսպես իրական քաղաքականության ոլորտ այդ հայտարարությունը, ապա պետք է հասկանանք հետեւյալը, որ ադրբեջանական սփյուռքի միջոցով մոսկովյան շրջանակների ադրբեջանական սփյուռքի միջոցով Թուրքիան պատմության մեջ առաջին անգամ ստանում է հնարավորություն առնչվելու Կրեմլի, այսինքն ռուսական իշխանության բարձրագույն մարմինների հետ ուղղակիորեն։ Սա աննախադեպ երևույթ է թուրք-ռուսական հարաբերությունների ողջ պատմության ընթացքում։ Եվ երկրորդ իմ դիտարկումը ընդհանրացնող իմ կարծիքով, փաստորեն այս հռչակագրով ստեղծվում է կամ սկիզբ է դրվում մի գործընթացի, որը կհանգեցնի թուրք-ադրբեջանական դաշնային պետության առաջացմանը։ Ռուսնե գաստասը, ինչպես Ռուսաստանը Բելարուսի հետ է, ապա փաստորեն խոսքը գնում է այդ դաշնային պետության ստեղծման մասին Թուրքիայի եւ Ադրբեջանի միջեւ։ Սրանք նոր երևույթներ են, շատ վտանգավոր եւ մեզ համար եւ ընդհանրապես տարածաշրջանի եւ ավելի լայն առումով նաեւ ավելի մեծ տարածաշրջանի համար։ Այնպես որ շատ կարեւոր է այո Շուշիի հռչակագիրը։ Իսկ ռազմակայանի այո, արդեն դրա մասին ես խոսեցի, դա շատ նոր եւ շատ կարեւոր է, գիտեք ինչ առումով։
vor aia mici vima turcian azi tarațașrgeanu porțele ujegațineli octagorțelev ca cacan întânte sa can taber al micioțineri. Hima artendrean avela nume naef razmacană. Asim că stețelov tarațașrgeanu și razma bazan, pastorin turcian nemăt nume și spisa să țava la paștacan ca cacanițean mei tarațașrgeanu norpul. Octagorțelor, razmacan, gorțone, zinvațul, jeli gorțone. El ghide că mi-a hangaman că el cavor, anrajește mi-a samarum în gățel, dar e tevelne. Turcia e ca canuțean arancuțune, a izvest cine a misnerii în tați cum vor ia e ca masna vor apes Erdogan, Biden, Handipumițetul, dar e tevelne. Ori Turcia sume nerkaia snel, a zeciuțean Volorti în lainumă meci tarața șurgeanul, vorbesc, voci mi-a în iși Turciai azeștean volorti în lainum. Aile în tana pes are mutchi, iar că iha și Rusa stane. Asim că Turcian forțelor tulasnel ca nu nisc dus măvel Rusa stane meci tarața miț, spre să se snerca aia ți nume ameața în Ahnerin, e are mutchi, nu urmă, dar era nou iscat arme, mai are mutchi, spre să se առաջա դրանքը եւ այդ ռազմաբազան ըստ էության որը ես համոզված եմ որ մոտակա ապագայում կսկսի արդեն իրականացվել ու դրա հիմքերը կան նախադրանները կան արդեն այս կողմից կներկայացվի որպես ոչ միայն թուրքական այլ նաեւ այսպես ՆԱՏՕ-ի ռազմաբազան մեջ տարածաշրջանում հարավային Կովկասում Պարոն Սաֆրաստյան շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար ես էլ եմ շնորհակալ Գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել առաջին լրատվականի եթերում, հիշեցնեմ, որ տեսակապով զրուցեցի թուրքագետ ակադեմիկոս Ռուբեն Սաֆրաստյանի հետ առայժմ։